Որոնք ասպարգիտեք, չէ, որ Սերժ Սարգսյանը այսօր Մոսկվայում է, այսօրվա ակցիան ինչին է նվիրված? Ուրեմն նախ եմ, որ քանի դեռ տղաները սասվածները բանտերում են, ես չեմ կարող այստեղ չկանգնել, ասենք այդ մի ժամ տանը հանգստանալ, սա իմ ակցիան է, ես ամեն օր անում եմ, մեկ, երկրորդը ուրեմն արդեն կան, այսպես կոչված, որոշակի այցելուներ, որ այստեղ ամեն օր ասկելով պարտադիր բան են անում, փոխադարձ գործում են, իրան գործում են, դե ժամադրավայրը ոսորտի ծված է, ես այստեղ եմ, որպես նրանց չմտածեմ, որ ակցիան դադարել է, բայց ընդամենը մինչև ժամը 10-ն է, 10-ից գնալու են։ Պարոն Գասպարի, ամեն օր երբ ձեր ակցիաները իրականացնում եք, այստեղ այս փողոցների հատվածում ոստիկանների մեծ քանակություն է լինում, բայց այսօր կարծես թե ոստիկաններ չկան, միայն մեքենան է եւ երկու ոստիկան, հա, ինչով է սա պայմանավորում։ Որի դես ոստիկաններն են, դիմացիտը երիտասարդն է, որ ես ենթադրում եմ արտի կամ ոստիկանության գործակալա, դեմքերը եւ ուրիշ էլի թաքուն մարդիկ, դե իրենք փորձում են ձևացնել, որ սա կարևոր չի եւ որ իրանք այսպես ասած անտարբեր են, բայց անկեղծ ասած այս ակցիայի համար, ինչպես ես երեկ իմ Facebook-յան էջում գրել էի, չափազանց քան դին եմ վճարել, ընդհանրապես այսքան բանի համար, որ ես իմ որ ես քաղաքացի արտահայտեմ, որ Սերժ Սարգսյանը իմ գնահատմամբ սպորտ սրիկա պարտաստման հանդես։ Դուք գիտեք, ուրեմն սրա համար ես 100 հազարավոր դրամներ ես ընդամեն իմ կարգի կարտահայտելու համար 100 հազարավոր դրամներ ուղարկել եմ, ենթարկվել մոտ 20 վարչական և քրական գործեր են հարուցվել, դատական նիստեր են եղել, ենթարկվել են բռնություններ, կտանքներ, բանտ և այլն, ընդամեն իմ կարգի կարտահայտելու համար, իսկ ուրեմն հիմա այսօր որ քիչ են իբրե ձևացնում են, որ ասենք իրանք անվտանգության նկատառում են ուղղեն այստեղ, թե ինչ վտանգեստիկ երկրաշարժ չգիտեն, բայց այնուամենայնիվ իրանք կան այսպես բան բացահայտ կամ փակված, նույնիսկ ես քանից որ դուրս եմ գալիս, իմ քան դեմը մի ոստիկան ամենառավոտ կանգնածա պարտադիր, եվ ես դուրս եմ գալիս, թե չէ բջայինով հաղորդումա ուր եմ գնում և այլն։ Այսինքն այսօր Սերժ Սարգսյանը այստեղ չի եւ վտանգ չեք ներկայացնում, հա, դրա համար չեն այստեղ շատ հավաքված ոստիկանները։ Իրանք սկզբունքորեն չգիտեն ոնց են վերաբերվում այս պահին, դրանք իրենք իբրե երբ որ տեսել եք, երբ որ Սերժ Սարգսյանի մեքենան գալիս է, ուրեմն գալիս են պատենքա ունում, ես չգիտեմ, հետո թողում է, դա իրանց խնդիրն է, ինձ չի անհանգստացնում, ես իմ դիկետն եմ անում, ես իմ խոսքն եմ արտահայտում, և ես շատ մեծ ցանկություն կունենայի, սա մեզ կփափագում եմ, սա իմ մեծագույն ցանկությունն է, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կարողանա անկաշկանդ իր կարծիքը արտահայտել, ուրեմն ամեն ինչի վերաբերյալ, մասնավորապես իշխող վարչակազմի վերաբերյալ, այդպիսի ազատություն եթե լինի, ես համոզված եմ, որ այս դեմության փողոցը ծայրից ծայրը կողք կողքի մարդիկ կլինեն, որ այստեղ իրենց պիկետները կպահենք, ասեն Սերժի հեռացիր, այսպես ասած, քաղաքավարի և նաև այլալեզու և քաղաքավարի ձևակերպումներով,